Մաքսային միությանը այսպես ջերմ արձագանքելուց հետո կարծես թե Մաքսային միության անդամ երկրների իրադարձությունները զանգվածային հրատարակչությունների ոլորտում մեր ծրագրողների ուշադրության կենտրոնում են եւ դա հասկանալի է, քանի որ մտավախություն կա, որ վատ բարքերը կարող են տեղափոխվել մեր երկիր։ Այն որ բլոգը լրատվամիջոց է, դա նորություն չէ։ Անցած տարի ես առիթ եմ ունեցել հանդիպելու մի բլոգերի հետ, որը արտասահմանյան բլոգերի հետ, որը որ 25,000 ուրեմն այսպես աուդիտորիա ուներ եւ այնտեղ քննարկումներ էր ինքը ծավալում այդ իր լսարանի միջև։ Այնպես որ եթե բլոգը Ռուսաստանում հավասարեցվում է լրատվամիջոցին, Հայաստանում ինքը օրենսդրությունը թույլ է տալիս բլոգը համարել լրատվամիջոց, ամբողջ քննիրը նրանում է, թե որքանով է ինքը բլոգերը իրեն համարում զանգվածային լրատվամիջոց, եւ եթե այդպես է, որքանով է հետևելու զանգվածային լրատվության մասին օրենքին, որքանով է հետևելու պրոֆեսիոնալ ինքնակարգավորման նորմերին, եւ որքանով է այդ բլոգի լսարանը ընկալում այդ բլոգը որպես լրատվամիջոց։ Այսպես այստեղ հիմա տարբեր մոտեցում կարող են լինել իհարկե, բայց որ բլոգը իր տարածմամբ, իր թարմացմամբ դա լրատվամիջոց է, համենայն դեպս կարող է լրատվամիջոց դառնալ, դա միանշանակ է։ Ուրիշ հարց է, որ կան բլոգերներ, որոնք որ շատ սահմանափակ միջավայրի համար են իրենց բլոգը ստեղծում, նրանք կարող են չհամարել իրենց բլոգը զանգվածային լրատվամիջոց եւ շատ հենց այդ փոքր լսարանի եւ շատ ուշ թարմացնելու պատճառով չհամապատասխան են այդ պահանջներին։ Այնպես որ ես չեմ կարծում, որ Ռուսաստանում այդ բլոգները, որ լրատվամիջոց են համարել, մեծ նորամուծություն են արել։ Ուղղակի այստեղ ուրիշ բան կա, որ դրանով ես ենթադրում եմ, որ ռուսական իշխանությունները փորձել են բլոգերների վրա այնպիսի ազդեցություն եւ պատասխանատվության հնարավորություն դնել, ինչպիսին եւ լրատվամիջոցների վրա։ Իսկ լրատվամիջոցների վրա, ինտերնետ կայքերի վրա մենք գիտենք, որ Ռոսկոմնադզորը իր ուրեմն ազդեցությունը թողնում է եւ որոշումներ կայացնելու հնարավորություն ունի եւ իր այդ որոշումների հիման վրա կասեցվել է գործտեղությունը մի շարք ինտերնետ լրատվամիջոցների, ինտերնետ կայքերի գործտեղությունը կասեցվել է։ Այնպես որ այնտեղ այլ կարծում եմ նկատառումներով է, որ բլոգը հավասարեցրել են լրատվամիջոցին, բայց պրոֆեսիոնալ առումով, այո, եթե դա միշտ պարբերաբար հարվածվող եւ մեծ լսարան ունեցող բլոգ է, իհարկե դա լրատվամիջոց է։ Հայաստանում մամուլը ազատ չէ, սա ֆիքսում ենք, բայց մյուս կողմից ֆիքսում ենք նաև այն տարիներ առաջ բոլորովին այլ էր վիճակը, հա, այնուամենայնիվ դրական ինչ-որ բան կա, առաջընթաց կա։ Կխնդրեի մեր ձերբերումները նշել ու ինչ պիտի անել, որ գոնե դա պահպանենք մանավանդ Մաքսային միությանը միանալու հեռանկարկա առջևում։ Մեր ձերբերումները առաջին հերթին իհարկե կապված են նոր մեդիաների զարգացման հետ։ Հայաստանում շատ սրընթաց զարգացան ինտերնետ հրատարակությունները, ինտերնետ կայքերը, որոնք որ դառան մուլտիմեդիա հարթակներ, ընդառնում է շատ հաջող ընդառնում է կոնվերգենցիայի պրոցեսը եւ այս մեր հարցազրույցն էլ փաստորեն դրա դրսևորումներից մեկն է։ Եթե առաջ ասենք ինտերնետ կայքը միայն տեքստային կամ ֆոտո նյութեր էր տալիս, հիմա արդեն աուդիո-վիզուալ նյութեր է տեղադրում եւ դա համակցվում է տեքստային նյութերի հետ, այնպես որ սա շատ դինամիկ ընթացող process է Հայաստանում եւ շատ կարեւոր է դա, քանի որ ավանդական մեդիաները առաջին հերթին հենց հեռարձակող լրատվամիջոցները վերահսկողության տակ են գտնվում, սա արդեն լուրջ ալտերնատիվա է դառնում եւ կարծում եմ, որ կստիպի առհասարակ լրատվական դաշտը մտնի բիզնես ոլորտ,
մրցակցի ոչ միայն ֆինանսական, տնտեսական գործնեության առումով, այլ նաև կմրցակցի ստեղծագործական առումով։ Եվ լրատվական դաշտում պետք է որ դրական փոփոխություններ լինեն։ Կարծում եմ սա գլխավոր ձեռքբերումն է մեկ անցած մեկ տարվա։